հարգելի հետևորդներ, մեկ տարուց ավել է ես վիդեո ռիլեր եմ նկարում, ձեզ խորհուրդներ եմ տալիս, բայց այսօր ուզում եմ առաջի անգամ նկարեմ իմ առօրյաս, թե ոնց է այն անցնում։ Հիմա առավոտյան 5:12 րոպե, ես պատրաստվում եմ վազել, մարզանք անել և ընթացքում կներկայացնեմ, թե հաջորդ քայլերում ինչ եմ պատրաստվում անել։ Սկսեցինք։ Ինչի համար որոշեցի նկարեմ իմ առօրյաս։ Քանի որ արդեն տարուց ավել է, ոնց ասեցի, վիդեո ռիլ եմ նկարում, խորհուրդներ եմ տալիս, որպեսզի պարզ լինի, որ ոչ մենակ ես խորհուրդներ եմ տալիս, այլ նաև որպես անհատ ես կատարում եմ այդ ամենը, որպեսզի իմ կյանքում ես բան փոխվի, թե ֆինանսապես, թե ֆիզիկապես։ Դրա համար ուզում եմ, որ որպեսզի առհասարակ մարդը, որպեսզի դիմացինին խորհուրդ տա, պետք է առաջինը ինքը կատարի, իր օրինակով ցույց տա, որ ինքն էլ է անում, միայն խորհուրդներ չի տալիս։ Ահա ձեզ եմ ներկայացնում լուսաբացը Դավթաշեն կամուրջի վրայից։ Մոտավորապես 1 ժամ վազելուց և մարզանք անելուց հետո իմ հաջորդ քայլը գնալ տուն և գիրք կարդալ։ Գիրք կարդալ ոչ թե ուղղակի կարդալ, այլ նշումներ անել առանձին տետրակի մեջ, որպեսզի դրանք հետագայում ես կիրառեմ իմ կյանքիս, իմ առօրյայիս ընթացքում, իմ բիզնեսիս մեջ։ Հիմա մտնեմ տուն, ցույց կտամ ինչ գիրք եմ պատրաստվում զերոյից, նորից, այդ գիրքը երկրորդ անգամ եմ կարդալու, կարդամ։ Ահա այս գիրքն եմ պատրաստվում կարդալ։ Տրամադրելու մոտավորապես 30 րոպե ժամանակ։ Դեյլ Քարնեգիի «Ինչպես ձեռք բերել բարեկամներ և ազդեցություն ունենալ մարդկանց վրա»։ Ժամը 9-ից տանից դուրս եմ եկել և գնում եմ աշխատանքի։ Քանի որ իմ աշխատանքը սկսվում է ժամը 10-ին, իսկ ես ուղիղ եթերի թողարկիչ եմ և վիդեո մոնտաժ անող, որպեսզի չուշանամ աշխատանքից, լինեմ ժամանակին, 1 ժամ շուտ տանից դուրս եմ եկել, հաշվի առնելով նաև ճանապարհին պռոբկիկ են լինում և այլ ոչ նախատեսված իրավիճակներ, որպեսզի ժամանակին ես հասնեմ աշխատանքի վայր։ Ես արդեն աշխատանքի վայրում եմ և արդեն անցել եմ աշխատանքի։ Ազգային ժողովն եմ ուղիղ եթեր տալիս և պատրաստվում եմ նաև մոնտաժ անել։ Ձեզ լավ օր եմ մաղթում աշխատանքային, մինչ երեկո։ Ահա և ավարտվեց իմ աշխատանքս։ Հիմա ժամը 7-ին ես կմիանամ մեր գործընկերների կողմից կազմակերպված օնլայն զանգին, որը լինում է ամեն օր ժամը 7-ին։ Այստեղ խոսվում է ֆինանսական ինտելեկտի մասին և թե մեր ընկերությունը ինչ հնարավորություններ ունի և ինչ է առաջարկում բոլորին։ Այս դասը կտևի մոտ ժամ, ժամ ու կես, և դրանից հետո ես իմ հիմնական ժամանակս կտամ ընտանիքիս, կպլանավորեմ վաղվա օրս և կպլանավորեմ իմ բիզնեսի զարգացման հերթական քայլերը։ Լավ երեկո եմ մաղթում բոլորիդ, հաջողություն։